Ինչ կասեք Փաշինյանին, եթե հանդիպեք կամ ձեր դիմաց դուրս գա։ Նրա անունը մի տա, որ հանդիպենք։ Ախ, ես իմ այնքան բան կասելու, որ որ մե բան ասեմ։ Գալիս է, էդ չէ, նա մեզ չի հանդիպում։ Իր շրջապատն ունի, գալիս է իրանց հանդիպում էդ։ Ես ոչ նիկոլական եմ, ոչ չեմ, ես շղարու մարդ եմ, 82 տարեկան, սորկան մեկ չկան, բայց մեր երեխեքը, մեր սերունդ, հրեստուկ, խոսք ունակ, սաղս էլի, խի ենք ընկնեմ քուչա-քուչա, խիջի մի աշխատանք հայտ եղել էր, կարգին, նորմալ, որ մարդիկ աշխատեին իրանց աշխատանքը բավարար, ոչ թե քուչա-քուչա ընկնեին, որ երկու կոպեկ առնեին, տանեին ընտանիք պահեին։ Երկու խոսք ասեմ, իր դա գործ դուրս էլ չի կարելի բարեկամանալ։ Թող նստի, ինձ էլ տանի նստեցնի։ Թուրքը հայերին խաբել ա, մորթել ա, ճնշել ա, էլ թա Էրդողանը չարեց, որ սաղ բանը Ղարաբաղը դրդակեց։ Էրդողանի ուժը տանում էր 200 անգամ ուժը Հայաստանից։ Ղեկավարին ինչ ասես, ղեկավարը ինքը պիտի հասկանա։ Մեկը ասածները չեն, տեղ չի հասնում, չեն ընդունում։ Իրանք ոնց գիտեն, նենց են անում։ Ոչ մի բան։ Ինչ կա որ ինչ ասեմ։ Ես Նիկոլ Փաշինյանին հանդիպելու ցանկություն չունեմ, տեսնելու ցանկություն չունեմ։ Ասենք իմի որ տենամ մեռնեմ, ասենք ինֆարկտ մեռնեմ, նորմալ է դա։ Դե իմի բա ինչ եք իմ հետ ուզում վատ բան տեղի ունենա։ Իրան ցանկություն չունեմ հանդիպելու, որովհետև իրա դեմքը Հիտլերի դեմքը ու շատ սատանեքի դեմ գորուշադիր նայում ես, դրանց աչքերը սաղ նույն մակարդակի է, քամելոնի աչքերը, դրանց մենակ Բերիան օրինակ փոքր ակնոցը, դրանց աչքերը պուճուր է, դրանց ուղեղը պուճուր է, պրոստը զարգացած ուղեղ ունեն, ժողովրդին խաբել է, մեկ ես իրան որ հանդիպեմ, ես գիտես, շատ բան կամ կարամ, այնքան բան ասեմ, որ ինքը կընդունի, որ ես ճիշտ եմ, բայց մի ժամ ինձ չի թողատուսը, ինձ կտանի տակով կանի։ Թոշակներ էլ չի պնցրցնեմ, ժողովրդին չի մնայեմ։ Կասենք երկիրը թե կարաս լավ պահի, մի քիչ էլ լավ ապրենք, սաղ կյանքներս ինչ տեհանք։ Ես իմ սաղ կյանքը ինչ լավ բան եմ տեհե։ Կռիվ պատերազմ եմ տեսե, չէ՞։ Սով եմ տեսե, լույսի չլաց տարիներ եմ տեսե։ Նորից եմ պատերազմ տեսե։ Ինչ եմ տեսել։ Հիմի կուզեմ ով էլ որ կա կամ ով պտի լի, թող գոնե մեր երեխեքը լավ բաներ տենան։ Մենք էտա չտեհանք էլ, երբ է պտի տենանք։ Ախտե ես չգիտեմ, ես բան չեմ ասի նրան, որովհետև ես այն գլխից էին առաջ ոնց ես դրան չեմ ընդունել։